Ծիծաղախիտ Վանածովի փոքրիկ գյուղից առափնյա ծովն է մտնում գաղտագողի ամեն գիշեր մի տղա։ Ծովն է մտնում առանց նավակ, բազուկներով առնացի, ջուր է ճողփում, լող է տալի դեպի կղզին դիմացի։ Խավար կղզուց պարզ ու պայծառ մի լույս կանչում է նրան, մի վառ փարոս նրա համար, չմոլորի իր ճամփան։ Սիրուն Թամարն ամեն գիշեր այնտեղ կրակ է անում և սպասում է անհամբեր այնտեղ մոտիկ դարանում։ Ծփում է ծովն ալեծածան, ծփում է սիրտը տղի, գոռում է ծովն ահեղաձայն, նա կռվում է կատաղի։ Եվ Թամարը սրտատրոփ արդեն լսում է մոտիկ ջրի ճողպյուն ու ողջ մարմնով սիրուց այրվում է սաստիկ։ Լռեց, ծովի խավար ափին կանգնած սև-սև մի ստվեր, ահա և նա։ Իրար գտան կասկածավոր լուռ գիշեր, միայն ալիքը Վանածովի մեղմ դիպչում են ափերին, հրհրելով հեռանում են, շշունջներով անմեկին։ Նրանք ասես փսփսում են, ու աստղերը կամարից ակնարկելով բամբասում են լիրբ անամոթ Թամարից, բամբասում են կուսի սրտում, ժամ է արդեն, ու կրկին մինն ալեկոծ ծովն է մտնում, մյուսն աղոթում եզերքին։ Ո՞վ է ջահել էն խիզախը, որ հենց հարբած իր սիրով, սրտից հանած ահն ու վախը, ծովն անցնում է գիշերով, ծովն անցնում է մյուս ափերից, մեր Թամարին համբուրում, աղջիկ խլի նա մեր ձեռից, ինչի՞ տեղ է մեզ դնում։ Էսպես ասին վիրավորված կղզու միջի ջահելներ, ու Թամարի ձեռքով վառած լույսը հանգցրին մի գիշեր։ Մոլորվեցավ խավար ծովում լողորդ տղան սիրահար, ու բերում է հողմը, բերում հառաչանքներն, ախ, Թամար։ Մոտ է ձայնը խոլ խավարում, ժայռերի տակ սեպացած, ուր ամեհի ծովն է գոռում, մերթ կորչում է խլացած, ու մերթ լսվում ուժասպառ, ախ, Թամար։ Առավոտյան ծովը ծփաց, ափը ձգեց մի դիակ, նրա շուրթին պաղ կարկամած, ասես մեռած ժամանակ սառել էին երկու բառ, ախ, Թամար։ Այն օրվանից սրա համար կղզին կոչվեց Աղթամար։